Բոլորս գիտենք, որ մեր Տիրոջ անունն է Հիսուս Քրիստոս, իսկ ի՞նչ է նշանակում այս անունը եւ ի՞նչ խորհուրդ ունի։ Հիսուս։ Այս անունը դրել է Մարիամ Աստվածածինը Գաբրիել հրեշտակի խոսքին համաձայն, ով էլ իր հերթին փոխանցում էր Աստծո խոսքը։ Եւ ահա կհղիանաս ու կծնես մի որդի, եւ անունն էլ Հիսուս կդնես։ Նա մեծ կլինի եւ Բարձրյալի որդի կկոչվի։ Հիսուս անունը եբրայերեն է, Եշուա, որը նշանակում է Աստված փրկում է, իսկ եբրայերենից դեպի հունարեն, որով եւ գրվել է Նոր Կտակարանը, Եսուս, իսկ հայերենով արդեն փոխակերպվում է Հիսուս։ Իսկ Քրիստոս նշանակում է օծյալ, եբրայերենով Մաշիախ կամ Մեսիա բառն է։ Հին Կտակարանում օծում էին թագավորներին, քահանաներին եւ մարգարեներին, եւ ընդհանուր Հիսուս Քրիստոս անունը կարելի է հասկանալ այս կերպ. օծյալ Տերը, ով փրկում է, կամ Աստված փրկում է օծյալի միջոցով։ Եվ հենց այս անվան մասին է Պողոս առաքյալը գրում իր Փիլիպպեցիներին ուղղված նամակում։ Դրա համար էլ Աստված նրան առավել բարձրացրեց եւ նրան շնորհեց անուն, որ վեր է բոլոր անուններից, որպեսզի Հիսուս Քրիստոսի անվանն ամեն ծունկ խոնարհվի, թե երկնավորների, թե երկրավորների եւ թե սանդարամետականների, եւ ամեն լեզու խոստովանի, որ Հիսուս Քրիստոսը Տեր է, ի փառս Հայր Աստծուն։